Noiemberiți, este înarăvăluțiune în cuplu, țeți patru luni, ați șapții țara lui patruțiun, vor amem vața, arul vața, sătă, ertică, apolinuțiune de da? Încep, ierutis, anțelele, ștora caluțiune mai cu un coloș, în marcați ochezi, e caluții ca un istorie în plascum, etevovacan ajacțețin, ies, oamenii în cam în zetăci din nuanță, în direcționite, digisie etevă năstat, pentru că numai în ban, dar și-a curat. Și ne gândim. Și-aș nu avea caluții zes, arghele, amaghineri, amahorneri, bolor în martic, ochel, ochelus, mecan cam, am vrea de alțele nesproțin. Ia cam, e să amalum, e zgrozul și-a să fiți bani. E ea cam și mergi colusnele în cam lețe. Colusnele sunt prietene, am o cină. Da, e ce am mânat, am zis. Suntem camera mea de a face. Și eu apa suțem, vor ies amele, uht ce, vor te fi facă mai pe peșcin. E bluci care vor hați, le tocați. Spavați, șopii. Am gândit să fim aruncați în mediu. Երբոր տեղի ունեցավ այդ հանրահայտ լայվը, միջերդես ասեմ, մենք շատ ցնցող անակնդար ունեմ այս երեքից մեջ, հատկապես դա դատավորի միտոկ այդ անակնդարը, և նաև մի պատկերն է։ Երբոր այդ տխրահարճակ, այսպես ասած, լայվը ես իրականացնում է, երբ պահին իմ հայրենիքի մի կտորը ձերքից գնում էր, ինձ դրանց անմիջապես հետո ձերբակալեցին, ես մոտում որ ընդհանրապես հետևված էի աշխարհից, Մելիքն Արգուբենը ժամանակ ինձ այցելում էր, ես իրեն կատեգորիկ արգելել էի որևէ արտաքին աշխարհից որևէ լուծում ինձ ասել, ու երբ որ ԱԱԾ-ի մեկուց առան անցա, Վարդաշենի կառանցնային այսպես կոչված պատժապուծի, ինչ չեմ ասում, դիտել անցա ու մտա արդեն ընդհանուր բանտախուց, առաջին բանը, որ տեսա հեռուստացույցով, դա որ Արցախը այլևս մերը չի։ Երբ որ իմ երկրորդ կալանքի հարցն էին քննարկում, այստեղ հարգարժան մարդիկ էին հավաքված, երաշխավորությունը ներկայացնում, այդ ժամանակ հարցակում էր ներքին համի ուղղությամբ. Այսօր ոսկեպանն է տանված. Ու այնքան ամիական է դառնում այս ամեն ինչը։ Ես միշտ անմակերպ ճանաչում եմ արդարանանից։ Շատ կարևոր արձանագրում եմ ճիշտ անել, սա ապագայում ինձ թվում որ ավելի կարծիք կլինի հանրությանը ձեզ բոլորի, ինչ եմ ես ասում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ պաշտպանական թիմին, ՏԴՎ-ի պարոն Մելիքյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, պարոն Ալթանեսյանին, որովհետև ըստ էության մենք հարթել ենք, որովհետև արդեն բոլորին արժանա է ինչ արդարտավ։ Մեր առաջ այդ խնդիրն էին դեր։ Այս դահլիճում իրավաբանությունը բացակայելա սկզբանը։ Չէ։ Իրավաբանությունը բնավարվել է ամեն դատական ինստիտուտը։ Մի պաշտպանները սկզբանը մի քիչ լավատես էին, փորձում էին իրավաբանության շուրջ եզրահանգումներ անել, միջնորդություններ անել, որը ինչպես բոլորը տեսար, այս դահլիճում, այս ռեպրեսիոն դարաշրջանում, թարգ բոլորը դահլիճներում, դեր չունի։ Ես իմ խորի շնորհակալություն եմ հայտնում իմ պաշտպանական թիմին, ուզում եմ նաև ընդգծել, որ նրանց բոլոր գործողությունները եղել են և ապագայում ինչպես կլինեն, բացառապես իմ շահերից բխող։ Ես կարում։ Հիմա անցնենք այս խեղկատարության պատմության։ 2023 թվականի սեպտեմբերի 10-ին նախ ասեցի, ես գիտեի, որ ստարակավորում եմ, ես դահլիճում իմ հայրնա, ես դեռևս գուլիս ամսին իմ որդ է, իմ որդիների է, խոսել էի, բոլորին ասել էի, որ ես կալանավորվելու եմ, իմ
բոլոր ընկերները արդեն ունեն իրենց փոքրիկ հանձնարարությունները, ասել եք որ երկար ժամանակով կառավարվելու այդ ամեն ինչը պարզ է։ Ի դեպ, նաև Արմեն Աշոտյանի կալանքի մասին էլ մոտավորապես 10 օր առաջ ես տեղակայի այդ մասին չգիտեմ, եթե Արմեն Աշոտյանը ցանկանա խոսել, ինքը թող խոսի, ես այդ առումով շատ չեմ տարածում իմ մասին։ Այսինքն ավելի շատ է դայ, որ տենց սաս գիտենք, որ ինձ կարանավորել է, հոտվածը չգիտեք։ Լայը, որ ես արել եմ, ունեք նաև նաև կիրառական նշանակություն, ձեզ հիմա գրաֆիկը բաց է։ Դա իմ տեղորոշումը ցույց տալներ ցույցի ընթացքում, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ մարդկանց վերագրեցին բնության զուգորդված կեղծ շինծու մեղադրանքներ, չէ՞ կամ տես մարդը, միջևա բանտերում կա։ Այդ ամեն ինչը կանխատեսելի էր, քանի որ մեր ոչ կոմպետենտ անգրագետ գլխավորդատախազը ամնա ինչ անի։ Ես ուրեմն խնդրում եմ չմիջամտեք երկու օր դատական սանկցիա մեղադրել։ Ուրեմն մեր ոչ կոմպետենտ գլխավոր դատախազը Արեք Մալյան լրեք։ Ես ճշտում լրեք։ Ես հիմա ճշտում ոսկեք լրեք։ Դատարանը կիրառում է դրական դատական սանկցիա։ Դատարանը դրամադրել է հնարավորություն ցույց տալ դուք հրաժարվելեք իմ ամենայն եզրափակիչ ջերմիկով մեծ բան։ Որը իրավունք չկա։ Իրավունք չկա։ Ես ընդհատում եմ, որովհետև դուք կոռեկտ ձեզ չեք բան դատական իստերի դահլիճում։ Ես շատ կոռեկտ եմ։ Իրավունում եք հանրային մեղադրություն։ Եթե եւս ես արի մեղադրություն չեմ ունենա։ Ինչ խանգարում է։ Աննա Վարդապետյանը հանրային մեղադրություն։ Դատական իստը նա։ Ձեր առ Աննա Վարդապետյանը։ Հալյան, չէ՞ պետք է հարեն մեղադրությունը միշտ իրավունք, հանրապետը ինչ ամենալու իրավունքն է։ Կորեկտ։ Ես շատ կորեկտ եմ, ես էլ կորեկտ։ Դուք մի որոշեք, կորեկտ։ Արեք Մարիան, ես խոսում եմ ձեզ հետ, հարգանք ունեցեք դատական նախմամ։ Երբ որ ես ցույց տամ, որ դուք շարունակեք խոսել, այդ ժամանակ կխոսեք, դատական իստերի դարձյուն բոլորը նստում են։ Երբ որևէ բացականչություն, որևէ քրիտիկա, ես չեմ ասում, ես չեմ ավարտել։ Ես էլ չեմ ավարտել։ Երբ որ դուք լինեիք ինտեր, նոր կհրամանգեիք ինչ որ բան անել դատական իստերի դարձում։ Ուրեմն դատարանը դատական իստը այսուհետ իրականացնում է դեռ փակ, քանի որ բացականչությունները հնչեցնում ու խանգարում են դատական իստի ընթացքին։ Դատան հայտարարում է 5 րոպե ընդմիջում դեռ փակ դատական իստը։ Ես ձեզ հետ եմ հրավարակել։